Ողջույն, այսօր ես ու Ֆերդինանդ Քերոբյան, Դակիբոյ Մականունով, որը պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ է, ցուցադրելու ենք ձեր համար, ինչպես է պետք կանգնել մոտիկ տարածությունում և աշխատել մոտիկ տարածության աշխատանքը։ Որպեսզի մոտիկ տարածությունում ճիշտ աշխատանք լինի, պետք է ճիշտ ոտքերի դիրքը լինի, նաև ոտքերը ճիշտ վիճակում պետք է գտնի գետնին, ձեռքերը ճիշտ վիճակում պետք է լինի տեղում և մարմինը ճիշտ դիրքի մեջ լինի։ Կանգնացենք այս դիրքով, տեսեք, ոտքերը պետք է ամեն մեկը վերցրած իր բռնցքամարտի ինչ ոճի մեջ է կրվում, ձախլիկ թե աջլիկ, պետք է ցույց տանք մոտիկ տարածում փորի հարվածն ինչպես է լինում։ Տեսեք, հարվածը պետք է լինի դեպի ներս, որպեսզի կոճերով դեպի ներս հարված կտնի։ Նորից շատ դիրքը մնում է նույն դիրքով, ոտքերը չեն շարժվում, միայն կոնքն է, որ պետք է շարժվի։ Շարժվում է, դու շարժվում ես, շարժվում է, շարժվում է, երբ թե տարածությունն անպայման պետք է ունենաս։